Նման հարցազրույցներից հետո միշտ մնում են անպատասխան մնացած հարցեր։ Եվ որոշ հարցեր ես կփորձեմ ուղղել իմ այսօրվա հյուրին, տաղավարում հյուրընկալել եմ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանին։ Բարի լույս։ Բարի լույս։ Երբ խոսում են նախագահները եւ բացվում են փակագծերը, անհնար է, որ բոլոր հարցերը ստանան պատասխաններ, եւ անհնար է, որ բոլոր պատասխանները բավարարեն բոլորին։ Բնականաբար դուք այս 2-3 օրվա ընթացքում, ինչպես նաև ԶԼՄ-ները, այնպես էլ դուք մոնիթորինգի եք ենթարկել հանրային կարծիքը եւ արձագանքները, բնականաբար։ Դրանց մեջ կային բավականին տրամաբանական հարցեր։ Մասնավորապես այն հատվածը, որը վերաբերում էր Կարեն Կարապետյանին իշխանությունը փոխանցելու վերաբերյալ, տրամաբանական հարցը հետևյալն էր. Եթե Կարեն Կարապետյանին էր հանձնվում իշխանությունը, ապա ինչու 3 անգամ ազգային ժողովի ընտրություններում չառաջադրվեց Կարեն Կարապետյանը, այլ հանրապետականը քվեարկեց Նիկոլ Փաշինյանի օդին, իհարկե ոչ ամբողջ կազմով, բայց այնուամենայնիվ, ինչու չօգտվեցիք այդ հնարավորությունից։ Շնորհակալ եմ հրավերի համար։ 2 օր է Հայաստանի Հանրապետությունը, կասեի համայնությունը գանված էր հեռուստաէկրաններին, գադջետներին, որովհետև Սարսակցյանի հարցազրույցը իրոք պատմական էր։ Հիմա կասեն Սերժի տեղակալն է, գովում է եւ այլն, բացարձակ դա կապ չունի իմ կարգավիճակը կուսակցությունում, որովհետեւ շարքային հայաստանցու հայի աչքերով նախագահ բացեց բազմաթիվ շերտեր, կարևոր շերտեր մեր ոչ հեռավոր անցյալից, ինչպես բանակցային, այնպես էլ պատերազմական օրերին եւ անցուդարձին։ Իհարկե նախագաները, անգամ հանրագիտարանները, երբ որ մի բան ուզում եք իմանալ, բացում եք հոդվածը, ձեզ թվում է պետք է սպառիչ տեղեկություն ստանաք, բայց մի բան իմանում եք ու առաջանում են նոր հարցեր։ Նախագաները հանրագիտարաններ չեն եւ առավելևս ռեալ քաղաքականության մեջ այդ հարցերը շատ բնական են։ Եվ ինչ որ դուք հարցրեցիք, դա այո, մասամբ հետաքրքիր է, մասամբ հյուրընկալվել է, իսկ մասամբ հատվածականը ասեմ ինչու, որովհետև մենք ձեր տաղավարում նախագահ Սարսակյանն ասաց, որ 18-ի իրադարձությունների մասին դեռ խոսելու է։ Նա շոշափեց 18-ի իշխանազավթման անատոմիայի որոշ դրվագներ լոկային պատճառով, որ Դավիթն էր հարցնում եւ պետք էր մի քիչ հիմնավորել այդ հատվածը, որպեսզի անցնել առաջ եւ ցույց տալ այս դավաճան կառավարության բանակցային սխալները։ Ուստի իր շեշտադրումը չէր, թե ինչպես եղավ իշխանապողությունը, ես ում տվեցի եւ այլն։ Իր շեշտադրումը Արցախն էր, Արցախի ամբողջ համայնապատկերը ստանալու համար պետք էր մի քիչ այդ գույնից հա դնել, եւ ընդունեք, որ 18 թվականի իշխանապողության մասին Սարսակյան ավելի մանրամասն շուտով կխոսի։ Որքան շուտով։ Չեմ կարող ասել ժամկետ, բայց մենք ասում ենք, որ նվազագույնը այս տարվա ընթացքում։ Տարի նոր է մեկնարկել, վստահ եմ, որ հենց այդպես է լինելու։ Հիմա ասեն կոնկրետ հարցի, այո։ Հա, որովհետև շատերը հասկանում են, որ թե Արցախյան պատերազմը, թե զոհերը, թե ապիկար կառավարումը եւ դրա հետևանքները, այդ ամենը չէր լինի կամ կարող էր չլինել այս տեսքով, եթե չլիներ իշխանազավթումը։ Այդ դրա համար է մարդիկ կենտրոնանում հենց դրա վրա։ Ոչ միայն դրա համար, դա ազնիվ մարդիկ են, կան նաեւ շրջանակներ, որոնք պարզապես չեղարկելու, ստվերելու համար նախագահ հիմնական ասելիքը, իսկ հիմնական ասելիքը իշխանապողությունը չէր, այս թեմայի հիմնական ասելիքը Արցախն էր եւ բանակցումները եւ բանակցունեի տապալման պատճառով առաջացած ռազմական վտանգը ու պատերազմը իր կապիտուլացիայով, այսինքն որոշ մարդկանց ձեռք էր տալիս շեշտադրումները հանրային տիրույթում տեղափոխել դեպի 18 ոնց եղավ, Սերժխի տվեց, որպեսզի քողարկեն այն հիմնական մեղադրանքները, բացահայտումները, փաստերը, որ նախագահը ուղղեց գործող իշխանություններին, թե բանակցային առազմակաղաքական իմաստով, թե բուն ռազմական գործողությունների իմաստով։ Հիմա վերադառնանք հենց այդ հարցին, փոքրիկ պարզապես մեկնաբանություն։ Գիտեք, ինձ համար վիրավորական էր առաջ, երբ որ մարդիկ, ովքեր 18-ի ապրիլին պահանջում էին Սարսակյանի հրաժարականը, մերժում էին Սերժին հանրապետականին, մեր բնակարանների մոտ վանկարկում ու հայոյում էին դագաղներով եւ սև ժապավեններով, այդ նույն մարդիկ 2.5-3 տարի անց կույս դեմքով
Հիմա ասում են խի տվեցիք։ Այսինքն հիմա էլ մեղադրում են, այն ժամանակ մեղադրում էին առաջադրվելու, հիմա մեղադրում են չառաջադրվելու։ Դա նույն քաղաքն է, կային բազմաթիվ մարդիկ, չէ՞, որ պահանջում էին մեր հրաժարականը, մեր հեռացումը, այդ մարդկանց մի մասը տասնյակ նամակներ եմ ես տանում շաբաթական, որ երեկվա հարցազրույցից հետո եմ ստացել, որ նախագահին փոխանցեք, որ մենք ես ներողություն եմ խնդրում Իրանից, որ մերժել եմ։ Երեկվա հարցազրույցից հետո առավոտ եմ արթնացել եւ նամակների տարափ եմ տեսել, հատկապես message request, spam բաժիններում եւ այլն։ Այսինքն կան մարդիկ, որոնք գիտակցել են, որ դա չէր կարելի անել։ Կան մարդիկ, որոնք, չէ, ես ճիշտ էի, որ մերժում էի, դուք չտայիք։ Տեսեք, դուք ին մեզանից շատ գիտեիք, չտայիք։ Կան այդ նույն մարդիկ, այնքան վախկոտ են ընդունելու սեփական սխալները, կամ այնքան քաղաքական հաշվարկներ ունեն եւս մեկ անգամ սեփական մաշկա քաղաքական դիմագիծը փրկելու համար ուրիշների վրա գցել մեղքը, որ չունեն խիզախություն կամ բարոյականություն, որպեսզի ասեն, սխալվել ենք։ Այո, նախագահն ասաց ձեզ մոտ, մենք էլ ենք շատ սխալվել, հա։ Հիմա կան կոնկրետ Կարեն Կարապետյանի դրվագին։ Նախագահը որևէ արտառոց բան չասեց, ինձ համար այն զարմանալի էր, որ կային մարդիկ, որոնք զարմանում էին։ Միթե չեն հիշում 3 տարվա առաջվա իրադարձությունները։ Իհարկե չեն հիշում, մենք ապրում ենք երկիր ՀԺ ժամանակաշրջանում, մենք մոռանում ենք հաջորդ իսկ խորը։ Հաջորդականություն, ժամանակագրություն շեշտեց եւ բնական չէր, որ 2 շաբթից հետո պետք է գար 3 շաբթին, նոր 4 շաբթին։ Չէր կարող 2 շաբթից հետո գալ միանգամից 4 շաբթին։ Եվ դա այնքան դրամաբանական էր, որ ինձ համար պարզապես զարմանալի էր։ Բուն ձեր հարցը ինչու հանրապետականը 3 անգամ դուք ասացիք, ես կարծում եմ ի նկատի ունեք այն հանգամանքը, որ սկզբից մենք առաջադրեցինք Սերժ Սարգսյանին, այդ հարցի պատասխանը արդեն բավականին տպավորիչ ու սպառիչ նախագահը տվեց, ասաց, որ առաջադր համաձայնել առաջադրվել Արցախի բանակցությունները հայանպաստ հնարավոր ամենահնարավոր հայանպաստ հանգրվանին հասցնելու համար։ Այսինքն Սերժ Սարգսյանը դա եփեց այդ փաթեթը, դիրապետում էր բոլոր մանրուկներին եւ ինքը համաձայնեց այդ ատմական առաքելությունը անել, չթողնելով հաջորդներին։ Շատ պարզ բացատրություն է։ Իդեպ, երբ որ ասում են այդ բացատրությունը չանելու, այն ինչի մեջ հիմա իրան մեղադրում են, այսինքն չկոտրելու ուրիշի գլխին, վերցնելու այդ մեղադրանքների տակն էլ թարախ կա, իրականություն չկա։ Իդեպ, երբ որ որոշ վերլուծաբաններ ասում են, դա այդ տրամաբանությունը չեն կընդունում, որովհետև այդ տրամաբանությամբ Ռոբերտ Քոչարյանը չպետք է փոխանցեր իշխանությունը Սերժ Սարգսյանին, այստեղ այդ մարդիկ խափում են կամ չեն հասկանում, չեմ ուզում բոլորին վիրավորել մեղադրելով ստախոսության մեջ, ավելի լավ է ասենք, ոմանք չեն հասկանում։ Ռոբերտ Քոչարյանից մենք ստացել ենք հիմնասյունային ժառանգություն մադրիդյան սկզբունքների տեսքով, սկզբունքների, ոչ փաթեթի, ոչ դետալների, այսինքն Ռոբերտ Քոչարյանը ստանալով Լևոն Տեր-Պետրոսյանից շատ դժվար ծանր ժառանգություն 10 տարվա ընթացքում մինչև 2008 բերեց հանգրվանի, միջանկյալ հանգրվանի մադրիդյան սկզբունքների, ոչ բանակցային փաթեթի, ոչ դետալների, ոչ հիմնարար կարգավորման էլեմենտների, եւ բնական էր, որ այդ 3 հիմնական սկզբունքները դետալներ չեն եւ հատկապես Սերժ Սարգսյանի անցյալն էլ հաշվի առնելով, քաղաքական պետական անցյալը հաշվի առնելով, վստահաբար փոխանցեց անվտանգային ու դիվանագիտական ռեկա եւ գիտեր ինչեր փոխանցում, փոխանցում էր սկզբունքներ, տարրեր, կարեւոր եւ վստահ շարունակականության մեջ։ Այո, եւ վստահ շարունակականության մեջ Սերժ Սարգսյանը այդ տարերից 10 տարվա ընթացքում ստացավ նախագիծ, որ ուներ բազմաթիվ մանրուկներ, եւ այդ նախագծի եզրափակիչ ֆինիշային, այսպես ասած, հատվածը նա պատմական պատասխանատվություն էր վերցնում իր վրա, ձեզ մոտ էլ ասաց, որ չէր երաշխավորում, որ հայ ազգը, հայ ժողովուրդը միանշանակ դա կընդունի, բայց երաշխավորում էր, որ նա կանի ամեն ինչ, որ համոզի, թե Արցախում, թե Հայաստանում, ես վստահ եմ, եթե այդ օրերը լինեին, մի համահայկական երկրորդ տուրնեն մենք կտեսնենք, ինչպես եղավ այդ թուրքական պրոտոկոլների ժամանակ, նախագահ համայն հայությանը կփորձեց պատմել ինչ է կատարվում։ Այսինքն, սա էր պատճառը, թե երկրորդ անգամ ինչու առաջադրեցինք մայիսի 1-ին, շատ լավ հիշում եք, որ ապրիլի 27-ից հետո, երբ որ արդեն նորից համաժողովրդական վակխանալյան
Nicoli Comits, Hapfat, Martik, Moranelov, vor întâmpla în Sergine în uzum mergein. Arten în Canelov, Euphoria Image, Ev Utelov, Nicoli Storkuta, Hakapeta Kankuta, vor cam Jeskalin în Varchapet, cam Aestan în Varchapet, ci unena Arten. Care în care apeți animat chinel și care aracea dervelie va înapeta ca în cu sacțiună, ai voroșumă ca iațele, n-ai care în care apeți anel meset, vor am în ce în care aracea dervum, aș fi arnelov, inci pe să țânțăvum ieri chire, e inci țânțumnerii care o regâna apagaiul. Ne cam si mechin mergețin, Nicolin, ce întrețin, merg ca ca cam dimaghiță pahelov, Երկիրը ենթարկվեց հաջորդ ցնցմանը, հիշեք, շատ լավ հիշեք, մայիսի 2-ից սկսած, ինչպես է պարալիզացվում։ Եկեք եւս մեկ անգամ ֆիքսենք։ Կարեն Կարապետյանին վարչապետի պաշտոնին չարհարչադրեցիք իր հետ քննարկվամ եւ իր իսկ որոշումը։ Շատ բնական է, որովհետեւ ինքը ՀՀԿ նախագահի առաջին տեղակալն էր, այսինքն հանկուսակցության որոշման մեջ ներառված էր իր պետական եւ քաղաքական կարծիքը, որովհետեւ ինքը de facto, e de iure, e crige, cavane, e anțumain, șorgeanum, e cu sacțiune, e hakarakire, e voroșum, ci ca iatrel. Și șețnem vor mai si ele chin, e rele, caravaruțean, e zra pachic niste, e tecem scalvum, mai si ele chin, vor varele care în carapețan, e una, hrajești, hoschi ai te rasel. Dar e zra pachic niste, e rele, simt în parșce, vor eta menicii, mi-a sine în care. Arten e por ierchide, sunt să vumeri. Եվ ադրբեջանական զորքերը առաջ էին քաշվել առաջնագծին մոտ եւ Նախիջևանում եւ մնացած հատվածներում բոլորը շատ լավ հիշում են դա, թե պետ Սասուն Միքայելյանը ստորաբար փորձում էր խափել այդ պահին, որ մեզ վախացնում են ադրբեջանական զորքերով, հետո ընդունեցա, որ այդպիսի բան եղել է, այսինքն չվտանգելով այդ պահին երկրի գոյությունը, երկու երկրների գոյությունը, մայիսի 8-ին էսեք ուզում ժողովուրդ. Ուզում եք այսպիսի պետություն, այսպիսի երկիր, հակառակ դեպքում ուզում եք քանդեք պետությունն ու երկիրը։ Մայիսի 8-ին մենք տվեցինք ընդամենը այնքան ձայն Դավադայ, հետո Դավադի Ստահակ դարձած մարդուն, որքան պետք էր այդ պահին, հա։ Մենք մի քանի ձայն տվեցինք, որ նա ընտրվի։ Բայց հիշեք, որ նա առաջադրվեց վարչապետ խորհրդանական մնացած բոլոր ուժերի առաջադրմամբ, հա, սա էլ պետք է իշխան։ Հիմա ասում են, բա 8-ին էլ չընտրեիք, հա։ Դա էլ է տեսական հարց է, բայց եկեք բերենք տեսական հարցը իրականության մեջ։ Իսկ ինչ կլիներ, եթե չընտրեիք։ Լավ հարց է։ Եթե մայիսի 8-ին մենք չընտրեինք Նիկոլին, երկիրը կցնցվեր բնականաբար, վստահ եմ, որ կշարունակվեն եւ ավելի բուրըն ու անմարդկային դրսևորումներ կստանային հալածակները։ Չեմ բացառում, բայց եկեք իրավական ճանապարհը նայենք։ Եթե ազգային ժողովը երկու անգամ չի ընտրում վարչապետ, այն լուծարվում է եւ գնում ենք արտահերտ ընտրությունների։ Այսինքն մայիսի 8-ից հետո մենք մոտավորապես 10 շատ կարճ ժամանակում կունենայինք արտահերտ ընտրություններ, այն ժամանակ, երբ որ Նիկոլը ուներ 95%-անոց վարկանիշ, այսինքն մենք կունենայինք արտահերտ ընտրություն ցնցվող երկրում, թուրքերը մեր սահմանին, այս ստահակն էլ 95%-անոց վարկանիշով եւ բնականաբար նա հաղթելու էր շատ ավելի մեծ տոկոսով, քան 70-ն է, եկեք սա ֆիքսենք։ Մեր սահմանադրությունը 2/3 կտար իշխանության, 1/3-ը մեկ երիաշխավորած կլինեին, այն ԿՑՖՌ-ը ձայներ հավաքած ընդդիմադիր որոշ, հա, կուսակցություններին, ինչ տոկոս պետք է հավաքեր ՀՀԿ-ն, Հոյիդան կամ ԲՀԿ-ն կամ մնացած կուսակցությունները, եթե 90-95 հավաքելու էր Նիկոլը, հա, ֆիքսենք սա։ Մենք ունենայինք նույն բանը, Նիկոլը կդառնար վարչապետ, 95 ցնցող ցուցանիշով, շրանքները սեղանից հավաքած 1-2 կուսակ, 2 կուսակցություններ խորհրդարանում, այդ ամենը կունենար նաև իր ռազմաքաղաքական, տնտեսական եւ այլ հետևանքներ, վստահաբար, եթե մոդելավորեն։ Եվ կունենայինք նույն բանը, ավելի մեծ վնաս հասցրած երկրին։ Եվ միգուցե ավելի շուտ։ Ավելի մեծ վնաս հասցրած երկրին, ավելի հսկայական վնաս հասցնելով։ Այսինքն սայզերուսները տեսական են բոլոր դեպքերում, բայց նորից կրկնեմ, մարդիկ պետք է ազնիվ լինեն։ Մենք այնքան ազնիվ ենք, որ այս 2.5 տարին խոստովանել ենք մեր սխալները եւ բաստողումները եւ ընդունել ենք մեր բազմաթիվ անգամ։ Որոնք։ Բազմաթիվ։ Միչև հիմա ես լսում եմ մեղադրանքներ, որ նախկին իշխանությունները հավաքական կերպար ասած այդպես էլ չեն գիտակցել իրենց սխալները։ Ովքեր են այդ մարդիկ, ով այդ դատավորը, որ պետք է ինձանից ամենուր լսի այդ խոստովանում։ Մի հատ այդ մարդկանց ինձ ցույց տվեք, ես իրանց մի հատ դատ եմ ասեմ,
Տակայս ուր էիր դու 18-ի ապրիլին։ Տակայս իսկ Սերժի ժամանակ ինչ պաշտոններ էիր զբաղեցնում։ Տիկին, իսկ ինչ է կարել դու քեզ պետության համար։ Ես քանից եմ ասել։ Եվ երեք նախագահի երեքը արձազրույցն էլ հետաքրքիր տրենդ նաև բացահայտեց։ Հա բազմաթիվ մարդիկ գրում էին այս Սերժան, այս ցավը տանեմ։ Մեզ հետ մեկ-մեկ այսպես խոսեիր, էլի։ Այո, ես կարծում եմ, չգիտեմ, նախագահի չեմ խոսել, չեմ կարող վերագրել իմ խոստովանությունը, նայվ, հա, բայց եթե մենք ուրիշ ձև շփվեինք ժողովրդի հետ, ուրիշ լեզվով, ուրիշ էմոցիայով, չտարվեինք շատ տեխնիկական հարցերով հիմնարկի տնորենի հոգեբանությունից, որը մտածում է, որ հիմնարկը չփլվի, բան արտադրի, սպառում ունենա, պաշտպանված լինի, դուրս գայինք Եվ մի քիչ գուցե պոպուլիստ լինենք, նախագահ ձեզ մոտ երեք ասաց, որ մենք պոպուլիստ չենք եղել, երբեք չենք եղել պոպուլիստ, երբեք այդպես չենք խոսել։ Մի քիչ վնաս չեր լինի։ Չգիտեմ, ռետրոսպեկտիվ հեշտ է։ Ռետրոսպեկտիվ հեշտ է խոսել։ Մենք ռետրոսպեկտիվ չենք խոսում, մենք խոսում ենք ապագայի մասին, որովհետև եթե ես չեմ սխալվում, նաև երկրորդ ավճիթ հարցազրույցի երկրորդ կեսում Նախագահ Սարգսյանն ասաց, որ հանրապետականը մասնակցելու է քաղաքականության, այսինքն սա հետահայաց չէ, սա արդեն ապագայի միտված է։ Էլ ավելի ակտիվ մասնակցելու, դա եթե մենք այս 2.5-3 տարի ընդդիմադիր դաշտի սկզբից բացառիկ, իսկ հիմա ամենաակտիվ գործոններից մեկն ենք, դուք պատկերացրեք, ինչ է նշանակում էլ ավելի ակտիվ հասկացությունը, ու խնդիրը քաղաքական ամբիցիաները չեն բացարձակ, քանիցս ասել եմ։ Խնդիրը նաև որ այսօրվա իրականության մեջ լավ է թե վատ է դնենք մի կողմ, շատ քիչ քաղաքական միավորումներ կամ թիմեր կան, եթե ընդհանրապես կան այդպիսի մասշտաբի, որոնք ունեն հանրապետականի նման կադրային բազա, մասնագիտական բազա, մասնագիտական որակներով օշտված քաղաքական թիմ, ենթակառուցվածներ, գաղափարախոսություն, փորձելու փրկել Հայաստանի Հանրապետության գոյությունը, որպեսզի հետո վերադառնանք Արցախը փրկելու հարցին։ Մի հարց թիմի վերաբերյալ, եթե թույլ կտաք, թիմում փոփոխություններ արվել են արդյոք, որովհետև հանրային պահանջը կար նաև թիմի փոփոխության վերաբերյալ, հենց հանրապետականի, որովհետև եկեք լինենք անկեղծ, եղել են պահեր հանրապետական կուսակցության պատմության մեջ, երբ որ թիմը միասնական չէր, կար նվազագույնը 2-3 բևեր, որոնք որ միմյանց խանգարում էին եւ հաճախ թույլ էին տալիս միմյանց դեմ պայքար վարել ներկուսակցական պայքար։ Այսինքն բոլոր կոլեկտիվներում մարդկային, հա, եկեք անկեղծ խոսենք։ Հասկանալի է, բայց եթե դուք դուրս եք գալիս ապագա պայքարի, ուրեմն պիտի որոշակի օրեն արդեն արցանագրեք, որ այդ փոփոխության միջով էլ եք անցել։ Մենք դուրս չենք գալիս ապագայի պայքարի, մենք պայքարել ենք 2018-ի մայիսի 8-ից սկսած, մինչև այդ էլ չեմ իշ, հա, ապագայի համար պայքարը բնականաբար շարունակվելու է անխոն, շարունակվելու է երկարաժամկետ քաղաքական ռազմավարություններով, եւ իհարկե թիմը բնական սելեկցիա է ենթարկվել, հա, առաջինը մեզ լքեցին շատ-շատ մարդիկ, որոնց պատճառով մեզ չէին սիրում, խոստովանենք դա, որոնց շահկապված էին, որոնց էլ շահկապված էին տարաբնույթ, հանրային քննարկումներ, սկանդալներ, մեղադրանքներ, ում պատճառով մեզ չէին սիրում ամենաշատը, այդ մարդիկ առաջինը մեզ լքեցին, ավելին դրանց մի զգալի մասը հանգրվանել է այսօրվա իշխանական կամ պրոիշխանական թիմերում, հանրապետականը որպես իշխող կուսակցություն, ինչպես բոլոր իշխող կուսակցությունը, այդ վտանգին չդիմացավ դառնալ նաև բյուրոկրատական չինովնիկական բաղադրիչով կուսակցություն։ Այդպես եղավ, այո։ Ոչ մի կուսակցություն դրան չի դիմանում, հա, հատկապես մեր նման երկրներում, երբ որ անգամ ամենալավ նավը, որ դնում եք օվկիանոսի ծովին եւ ինքը սկսում է շարժվել, տարիների ընթացքում տակից կպնում են ջրի մուռներ, տարաբնույթ մալյուսկներ, կոռոզիա, այսինքն անգամ ամենամեծ նավը նավարկելու ժամանակ ենթարկվում է նման, ինչ ասեմ, պարազմակաբույծների, այլ նաև, ասենց ասեմ, ճանապարհակիցներ են հայտնվում, տրանզիտային, տրանզիտն ի պասաժիրներ են հայտնվում, որոնք նստում են քո քաղաքական թիմի գնացքը, երբ որ դու իշխանություն ես, եւ իջնում են անմիջապես հաջորդ կանգառին, երբ որ դու այլևս իշխանություն չես։ Այդպեսի տրանզիտային պասաժիրներ շատ կան քաղաքական տարբեր թիմերում։ Այստեղ եւս մի հարց, կլինեն մարդիկ, ովքեր որ ցանկություն կհայտնեն վերադառնալ այդ գնացք, կամ կլինեն մարդիկ, ովքեր որ խոստովանելով մեղավորությունը նախկինում, կփորձեն
noriți nergăravel proces nerii meci. Vor ca nove cline lui Irin Snăgat Mam, Artar, Ivan Ogoc. Vor vedea pe șapte să ies ca am imazna ca în carțic. Imazna ca în carțic că Cristone ca în baroia ghituțeam vrea e harăsfat. Nerel, ies bazmativ martans. Apașare lui Paragaiu. Mianușanac, ies bazmativ martans, nerele, e fost gațele, vor irenț. Azi nevățun, ai levas anchehțe, inseleam să vă azi nevățun anchehțe. Apașare îl zăreasați. Șat vă stahel, ce ai vrea pahomov? Un enal porțarcman șorgean, ai eu. Partea drel, am arătat cercel, aș ca tanki nor canone, nor mășacuit, nor aș ca tavăci, ai eu. Ai te vom martan sait, ai te vom ca acacan gorzone uțan, arain, te voci caz pe anre, voci anrein. Și cam dejvare ima hosel, brea masin, ce am să mă arță șat tesa cane, artenca, n-ai pisi de pcheș, baiți, pe că ai eu, pe că linel maximal artar. Ceavanele în marcanți ofăr ca rogă el crină cu tal, octa carlinel, ciunenal ai gaita cuțiună hărcevalu e ceara hândalu, te sar in cega, ce vădărea numenc, niște egăleng, nici ce aveli barțări, ca în marca in gaita cuțiunere, arta haitelu, întați ca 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 emoțiunere, neman voci harici cherpov. Mănațați că chereva. Astfați sta, men ca roganang, ai renechi percuțian șarjman, mănați al bolor, ca cacan ujerii, bevernerit mi-a sin, me jortiet mi-a sin, te șarjumă, jorti mi masne, băieți, voi să stai, te stumem, te anruțeam, meci, nici când aveli șată în martică, chiar mă tau, chiar n-ai stat în ara pe țana pagaiov, e varutit sau câte vele, văzumem, hântrel, agacel, dimel, bolorin, of, Sirume Hayastana, Sirume Artsakha, Matahok Hayastani apagayov, mi kom dnel bolor tesaki taradzaynutyunere, havatatsak yes el dezanits vomants et unem ait taradzaynutyunere, yev gal ayntegh, vortegh petk e lini yurakanchur hayov gtnvume Hayastani Hanrapetutyunum, gal azatutsyan hraparak, shapatora jama 2:30-ից men klinenk ayntegh, 3-ից kahavakvenk bolorov, yekek miasin tere linenk și կարողացանք տերը լինել պատերազմի, որովհետև մեզանից պահեցին Արցախը եւ բսկտեցին այն, գոնե տերը լինենք ոչ թե մեր ոչ այդքան հեռավոր անցյալի, որքան ապագայի այլևս։ Եվ վստահեցնում եմ ձեզ, ձեզ մեջ կան բազմաթիվ ապագա պատգամավորներ, նախարարներ, մարզպետներ, վարչության պետեր, բայց այդ ամենը կարող է լինել մի պարագայում, եթե Հայաստանի Հանրապետություն լինի, եթե Հայաստանի Հանրապետություն չլինի, չենք լինի մենք որպես քաղաքացիներ, չեք լինի դուք որպես ձեր քաղաքական կամ մասնագիտական կարիերան հնարավորություն առաջ տանող հնարավորություն ստացող մարդիկ ու չենք լինի մենք որպես պետություն ունեցող ազգ։ Չեմ ուզում վատ բաներ խոսեմ, առավոտ սպասում եմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ մեկնաբանությունների եւ այս վերջին համար։ Ես ինքս պիտի առաջարկեի կամ Անդրեա դառնայի դրան, դուք արեցիք դա առաջինը։ Հենց այս դրական նոտայով էլ ավարտենք մեր այսօրվա զրույցը և կհանդիպենք շաբաթօրը։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։